Մանկապատանեկան երկի ամենամյա մրցույթ փառատոն։ Հեղինակների ոգևորելու և դրամական մրցանակներ տրամադրելու հրաշալի միջոց էր, որն իրականություն դարձավ Արմեն Դիվանյանի նախաձեռնությամբ։ 2001-ից հավատալով մրցույթի հաջողությանը, այն 3 տարի հովանավորեց Grand Candy-ին։ Հետագայում տարիներ շարունակ մրցույթ փառատոնը հովանավորեցին Պաշտպանության նախարարությունը, Հանրապետության վարչապետը, Կրթության նախարարությունը, Ազգային ժողովն ու Կենտրոն թաղապետարանը։ Սկսած 7-րդ մրցույթ փառատոնից Արևներ մրցույթի գլխավոր հովանավորն է Հայաստանի Մշակույթի նախարարությունը։ Նրա շնորհիվ կայացավ նաև Արևներ հոբելյանականը։